Çamelo can. Apel yes, yes. Tas, tas da in gol anşar ki parke in kontek Melo can. Ah. Melo can iş kutes aper. Barış ni kutes. Kam sarı benakan yut bere, kaşes gülüket hovanas ha? Sarı sağım peşkanım. Ay, ay harç çıka Melo can. Du parke tek çıkınas, hesa garisek tsavut tarım. Գագո, արա մեզի փող որտեղից, արա որ ասում ես Մելո ջան, Ջիգեր ջան, ինչ արնենք քո համար աղբերես։ Արա ես շատ իմանամ։ Արա բոլով ինչ արենք, համը վաբշե մոտը չկա։ Արա դե ասացի չէ էլի Գագո։ Արա ին պետոն ուրա, պետոյի մոտը չկա։ Ոայ քո արա, արա հազի գործերներս առաջ էի գցելու, հա։ Արա Գագո, արա ես քեզի հազար անգամ ասել եմ, մի բան որ մտածում ես, արա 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 ասա նոր մտածի էլի արա։ Արա համո, մի հատ վերսիա կա։ Ո՞րն է։ Արա մենակ չեմ ուչում չանես, էդի մեր առաջ գնալու համարը։ Հիմա ինչ-որ որ մենք Մելոյին անում ենք, չէ՞ Մելոյի համար։ Էդի մեր գլոբալ ծրագրի մեջ է մտնում, պանիմայի ծբրան։ Արա ես քեզ հազար անգամ ասացի, ռուսերեն մի խոս, արա։ Լավ, հիմա ասա ինչ պետք է անեմ։ Լսի։ Մելո ջան, մի խնդրանք էլի ապեր։ Սա ինչ է։ Կլինի։ Սա ինչ է։ Ծամոն բերենք ապեր։ Դո ես ձեր, ախ։ Մելո ջան, դու մի ջղայնացի, մենակ մի ջղայնացի ապեր։ Ռադեղ արստեր, ռադեղ արար արստեր։ Չես է գտնում ջղայնացնում, հրեն դում ստապով։ Հել գուստեր ադեղ արջտեր իսելա։ Հապով արա։ Չուչու։ Ձեր կրակածի։ Ասո, ինչ են անում տրեքը։ Դե գանգստանան էլի։ Սպը գանգստանան։ Չհասկաց այդ ինչ են արել, որ հանգստանում է։ Եվը մեր Սամոյի ճապուտեր ինչ է, լացը, կոցը, պլանը, պստանը, տեսը, տենը, վել ինչ կուզեր չոգնեին։ Դե լավ, ինչ որ է, 10 րոպեից այդ հանգստի ժամ վերջանում է, կասես սաղ մի մարդու նման 8 րոպեից ըլնեմ վաշտում, զենք մաքրելու։ 8 չափ, 7։ Հա, ասա 7, դե գնա ասո ջան։ Այդեղ ես քսի Սամոն ուրիշ տա, ես քու ձեռը կծերանամ, բայց ինչ որ թե հագարակ է ստացի։ Չէ, հետս հավասար ծառայելու ես։ Ապ կոնես պասի շոկ են ասի նոր էլի։ Եա լավ է էլի։ Կսեմ քելեր տակ մի ադեմ ուշկետ նայանք են, էրան ինչ հեղավ, Սամոյին ինչ է խերաժշտվեր։ Ես է ուզում ասեի, հենց նոր ուզում էի ասեի, իզդիս երկար ես ապրել։ Հալավ, կու ասելով էդ կերտանքը, տունենք որ ես չեմ սետ, ուսեցիր կերտանքը, ընգի առաջ է։ Ջան, Մելո ջան, մի հատ ուրիշ առաջարկություն կա։ Էլի գալ գարատ։ Չէ, մենակ եմ եկել Մելո ջան, այդ կրակածինը չի եկել։ Մելո ջան, ապեր ասում եմ, սրտիս դարդ է եղել, ապեր, որ մոտներս փող չկա, այդ հյութը չկարեցանք, էլի արնենք։ Բայց նենց եմ ուզում այդ հյութը բերեմ, որ դու խմես Մելո ջան, դա քեզ շատ է էլի պետք, պետքա խմես, որ շուտ առողջանաս, շուտ լավանաս, քաղցր ջան։ Գագո, այդ քտեսնի սով պարգացեմ, հա, դոմար ես եկ ենք եջանաս։ Դա գիտես չէ, որ եկուց հելա,
եղանակների կտրուկ փոփոխություններ կսպասվի քեզ մարծո, քրագելի։ Բաց չկա Մելո ջան։ Ո՞նց երթդ ուզում ա։ Ուզում ես դու փողը դուր մենք գնանք այդ հյութը առնենք, էլի։ Չէ, չեմ ուզերալ էլ։ Մելո ջան, իսկ քանի հատ բերենք։ Քեզի զայգել են իմ վերես ծու ես չեմ հասկանում։ Какой фрукт любишь? Сладкий персик любишь, Мелюджа? Эх, чего ты в раде гаштиц, давай. Гашчика, Мелюджа, это им чаша куварты, брат. Ара, да мичем, да вигетсен лене ход, чем пцюм, хамочем. Գործը գլուխ չի գալիս էլի։ Հա, տվեց գակ։ Քի կասկածում էի։ Դե դվի գեսի ապե։ Դեն ջան, ո՞նց է։ Բարե։ Բարե տղաներ։ Ո՞նց ես։ Լավ, դուք ո՞նց եք։ Հառած ամայ ո՞նց պիտի լինենք։ Հա, վերջերն ասեց որ գնացել է։ Եկել էր բուշկետ, այնտեղ չէի։ Համ ջան, ապեն ես փողը վեկալ մտի արա արի էլի։ Արա, բայց ինչի ես գագո արա։ Արա, համը համ ես փող վերցնեմ, հան թուքում ուր ուտեմ, հիմա էլ մտնեմ ծեց ուտեմ, հայ ախպեր։ Արա, գագ, ես ուրելի սուսիք, նա։ Հա, բայլովա։ Սրանից հետո միշտ ինքն է լինելու։ Մերը դասավորել է, որ ստեղ աշխատի։ Ապա ես չեմ մտնելու վերջ։ Բանալով չես ամաչու։ Արա սուսիկո, սուսիկից եմ վախում ես ամաջա։ Ապա չէ, ես կանգնեմ ստե, դու կմտնես կառնես կգա։ Արա լաշկը ո՞նց է, վախեցե։ Արա գագ ջան, այն օրը որ մեզ ծեծեց ապա։ Արա մի անգամ էլ մտա։ Ախպեր իմ համար հավեսով ախպերն էց, սուսիկ, փուսիկ, ախպեր խաղաղ ձևով առևտուր եմ անում։ Արա ոչ մի թթուխոս չեմ ասե գակ ջան։ Արա մեկ էլ տարավ բերեց արա ու չափալաղեց ախպեր։ Արա ասում եմ այս սուստիկ ջան, ինչի՞ ես չափալաղում, այ ցավը տանեմ։ Արա ասում ա, բա երկար նայեց իր վրաս։ Արա ամը, ինձ էլ իրա մոտի փեդը ա կփել։ Էլի երկար նայելու համար։ Հա, արի ապե իրար հետ մտնենք։ Իրար հետ մենք ուժեղ ենք, էլի մեզ բան չի կարա ասի։ Ապե չէ, ես դռների մոտ կսպասեմ, առաջ չեմ գալու։ Արա համ ջան, ես էլ առաջ չեմ գալու։ Ապե, ես մի ձև իրանք ասեմ ինչ ա պետ, ամենադժվարը էդ է, էլի։ Դու հյութը թափով կվերցես ու կթռնենք, հա։ Քել, քել, համ ջան, քել։ Դու խոմարա։ Արա, արի, դու խոմարա։ Բնական հյութ կտա։ Ինչ մրգի հանի։ Դե քաղցր ջան։ Ինչ։ Դե ինչ ուզում եք, էլի ձեր ճաշակը մի հատ քաղցր հյութ։ Դե գնա։ Հետը սաղի։ Ես իմ գործը արել եմ, համո։ Դրսում քեզ եմ սպասում։ Եկեք վերցրեք։ Դիմացդ նայի։ Այո, իհարկե։